going to meetings right now. Սպիտակ տանը տիրում էր քաոսային մթնոլորտ այն բանից հետո, երբ առաջ եկավ նախագահի կողմից ռուս պաշտոնյաներին գաղտնի տեղեկություն փոխանցելու վերաբերյալ ներքաղաքական սկանդալը։ Այս սկանդալին նախորդել էին ներքաղաքական լարված զարգացումները կապված հետաքննությունների դաշնային բյուրոյի տնօրեն Ջեյմս Քոմի և ազգային անվտանգության խորհրդական Մայքլ Ֆլինի պաշտոնակումների ու նրանց հետևանքների հետ։ No politician in history. Պատմության մեջ չկա որևէ այլ քաղաքական գործիչ, և ես դա վստահաբար եմ ասում, ում նկատմամբ այդքան անարդար են գտնվել, ինչպես իմ նկատմամբ։ Սակայն չի կարելի թույլ տալ, որ քննադատները հաղթեն, խոչընդոտելով ձեր երազանքներին։ Սակայն դեմոկրատները շարունակում են նախագահի սուր քննադատությունը։ There's a crisis of credibility in this Այս վարչակազմի նկատմամբ առկա է վստահության ճգնաժամ, որը մեծապես կխանգարի մեր աշխատանքը։ Պակասել է վստահությունը նախագահի նկատմամբ, հանգեցնելով ԱՄՆ-ի նկատմամբ վստահության պակասի մեր դաշնակիցների շրջանում։ Trust in America by our friends and allies. Our job is to be responsible. Մեր աշխատանքն է լինել պատասխանատու և կենտրոնանալ փաստերի հավաքագրման վրա։ Փորձագետների կարծիքով ներքաղաքական լարված իրավիճակը կհետապնդի նախագահին իր արտասահմանյան ուղևորությունների ընթացքում։ One question everyone outside the United States has. ԱՄՆ-ից դուրս մարդկանց հետաքրքրում է, թե որքանով են ուժեղ իր կուսակցության ներսում առկա խնդիրները լուծելու նախագահի դիրքերը, և կամ կարող է արդյոք նա շարունակել առաջտանել իր քաղաքական օրակարգը, սակայն այդ հարցերը հավանաբար չեն ուղղվի նախագահին։ Can he move forward with his own agenda? Մոտ օրերս պաշտոնազրկված հետաքննությունների դաշնային բյուրոյի նախկին տնօրեն Ջեյմս Քոմին պատրաստվում է մասնակցել ԱՄՆ-ի կոնգրեսի լսումներին և վկայություն տալ նախագահի հետ իր ունեցած խնդիրների մասին։ Դա կարող է էլ ավելի սրել ներքաղաքական իրավիճակը, բացասաբար ազդել նախագահ Թրամփի վարկանիշի վրա։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։